Նիկոլ Փաշինյանի այն արտահայտությունը, որ նոր սահմանադրությունը տարածաշրջանային նշանակություն ա ունենալու, այլ բան չի նշանակում, քան տարածաշրջանի երկրներից մեկի օրակարգը բավարարելը։ Դե գիտենք ում մասին, Ադրբեջանի։ Ոչ Վրաստանն ու Իրանն են մեզ օրակարգ թելադրում, ոչ Ռուսաստանը։ Այդ հարցում։ Իսկ Սրբուհի Գալյանը, իր նախարարը, շատ պարզ ասաց, որ նոր սահմանադրությանը պետք, նոր սահմանադրությունը խաղաղության օրակարգին չպետք է խանգարի, ակնարկելով, որ այս սահմանադրությունը խանգարում է, էլի ադրբեջանական թեզ։ Ակնհայտորեն սահմանադրությունը փոխվում է Ադրբեջանի պահանջով, ինչ ինքնիշխանության մասին է խոսքը։ Եւ երկրորդը, այս չստորագրված պայմանագրով կետերից մեկը հաստատապես վերաբերում է նրան, որ հայ-ադրբեջանական սահմանի հայկական կողմում Հայաստանը իրավունք չունի երրորդ երկրի ուժեր տեղակայել։ Նշանակում է, մեզ զրկում են Ադրբեջանի հարցում դաշնակիցներ ունենալու իրավունքից։ Մեզ հուշում են մեր երկրում, երկրի տարածքում որ ուժերի հետ ինչպես համագործակցենք։ Այս նախադեպը վաղը Թուրքիան օգտագործելու է նաև հայ-թուրքական սահմանից ռուսներին հեռացնելու համար։ Հիշեք։ Սա կոչվում է Սա եթե իրական զիջում չի, կներեք, ես ինքնիշխանություն, նոր Հայաստանի այլ զիջում չեմ ինքնիշխանություն։ պատկերացնում։ Եթե սա ինքնիշխանություն է, կներեք, ուրեմն ես չգիտեմ ինչպես պիտի կոչել այս դեպքում իրապես ինքնիշխան երկրներին։